Մենք ոչ հակառուս ենք, ոչ արկածախնդիր ենք, մենք ռուս ժողովրդի դեմ ոչինչ չունենք, մենք հանդիս ենք գալիս Կրեմլի, Պուտինյան Ռուսաստանի, կայսերապաշտական իշխանության և քաղաքականության դեմ։ Ո՞վ է ասել, որ հայ ժողովուրդը պետք է ինքնասպանվի, որտեղ է գրված, ինչով ենք մենք երախտապարտ ցեղասպան Ռուսաստանին, որ հավասար ցեղասպան է Թուրքիայի հետ միասին,